Հայոց գողգոթայի ճանապարհներին առանձնաշնորհյալ մարտիրոսներ են միսիոներ կանայք. Քարեն Էփե, Մարիա Յակոբսոն, Բոդիլ Բյորն, Հեդվիգ Բյուլ, Ալմա Յոհանսոն. Ցանկ, որ կարելի է շարունակել առանց հոգնելու. Միսիոներ կանայք, ովքեր իրենց դժվար ու չարչարանած ճանապարհին համոզվեցին, որ հավատքի համար տանջվելը փառք է, մեռնելը երջանկություն։ Միսիոներ կանայք, նրանք բառացիորեն անհույս վիրավոր ու հիվանդ որբերին իրենց գիրկն էին առնում մորպես, սուրբ գրքից էջեր էին ընթերցում փրկություն հուսալով։ Մերկ կմախքացած երեխաներ, որբևայրիներ, ովքեր մեռնում հառնում էին անապատային հուղակներում ու օտար ամայի ճանապարհներին։ Պատահական չէ, որ մեր մեծերը ծրագրի գլխավոր հերոսներից մեկը դարձրեցինք միսիոներներին, մարդկանց, որոնք մեծ եղեռնի տարիներին իրենց կյանքը նվիրեցին հայ որբերի, հայ ծերերի, հայ կանանց փրկության համար, փառք ու պատիվ այդ մարդկանց, որոնք արևմուտքից, Ամերիկայից, Եվրոպայից հասան մինչև արևմտյան Հայաստան, դեր զորյան ապատներ, նույնիսկ եկան արևելյան Հայաստան և փորձեցին ստեղծել որբանոցներ, ծերանոցներ, արիանոցներ, արհեստանոցներ, որպիսի մազապուրս եղած, բեկորված մեր ժողովրդի հատվածներին և հատկապես այն մարդկանց, որոնք առավել անպաշտպան էին, կարողանային պաշտպանել, կարողանային ոտքի կանգնեցնել և նույնիսկ արհեստ սովորեցնել։ Քարեն Էփե, նրա անձնազոհ ջանքերով գերությունից ու ստրկությունից փրկվել է 2000 հայկին։ Դանեմարկացի օրիորդը Համիդյան կոտորածներից հետո կյանքը կապեց հայ ժողովրդին։ Նա Ուրֆայի գերմանական որբանոցի 300 հայ որբերի պատասխանատվությունը ստանձնեց։ Մեծ եղեռնի տարիներին եղավ Ուրֆայի հերոսամարտի վկան, իսկ զինադադարից հետո սատար կանգնեց Սիրիայի հայ գաղթականությանը։ Պատահական չէ, որ նրան կոչեցին Քարեն Էփե հայը, իր բաղձանքն էր տեսնել հայն ազատ և Հայաստանը դալար։ Ես կմեռնիմ այն օրը, երբ հայության մեջ տեսնեմ ապրելու և պայքարի ոգին մահը, միառիթով ասել է միսիոներ կինը Սահակ կաթողիկոսին։ Նա մի հավատամք ուներ. Ես բնավ չեմ զղջացած ոչ մեկ վարկյան։ Հետո, երբ այդ մասին կմտածեի, կզգայի, որ ասիկա ինձի համար կոչում էր։ Ես եղա ճիշտ հոն, որուն կպատկանեի։ Ես ըրի ինչ որ ինձի համար վիճակված էր, ուրիշ բան չէր կրնար պատահիլ։ Քարեն Էփեն միջազգային դեմքեր, ազգերի դաշնակցության ներկայացուցիչ, նա ժամանակների և ոչ միայն իր ժողովրդի հպարտությունն է։ Դանեմարկայի պետությունը նրան պատվեց պատվո լեգիոնի ասպետի առաջին կարգի շքանշանով։ Արտաշես Աբեղյանը իր գրություններում հետևյալն է վկայում. 1933-ի առաջին ամիսներին էր, որ հանդիպեցի մեր ժամանակների նոր հռութին Քարեն Էփեին։ Խոսում էր հետս ոչ որպես օտարուհի, այլ որպես մի ազնիվ հայուհի։ Ես հայ եմ, ասում էր խոր համոզմունքով։ Ավելին, կես լուրջ և կես կատակ ավելացնում, ես արևմտահայ մնեմ։ Նա մինչև վերջին օրն էլ հուսադրող խոսքերով էր դիմում աշխարհացրիվ իր որբերին։ Դուք հանգիստ եղեք, քիչ մնալ համբերեցեք, ահակուգամ և անուշ-անուշ ապրինք, ձեզ սաստիկ-սաստիկ կարոտցեր եմ, ձեր երեսները կհամբուրեմ ու ձեզի շատ-շատ բարև կնեմ, ձեր սիրելի մայրը։
Հայկական հարցը ուսումնասիրողներին, պատմաբաններին, շահագրգիր ընթերցողներին լայնորեն ծանոթ են Հակոբ Չուլակյանի «Քարեն Էփփե» հայ գողգոթային և վերածննդին հետ աշխատությունը։ Նա եղել է «Քարեն Էփփե» վարժարանի ուսուցիչ, «Քեսաբցի հայի» վերջին գիրքը, ծննդավայր «Քեսաբի» 3 մղձավանջային օրերի մասին է։ Սակայն դրան կանդրադառնանք մեկ այլ առիթով։ Պարոն Հակոբ, ամբողջացած է Քարեն Էփփեի կենսագրությունը, գործունեությունը, շառավիղը ամբողջ կարողացել եք ընդգրկել։ Չէ, ես գրքի հարաչապանի մեջ արդեն հայտնել եմ, որ իմ գադարածս միայն կվերաբերի Քարեն Էփփեի հալևի մեջ գտնվող գանանց և անչապահասներու կետրոնի արխիվին, և այդ արխիվը միանով տակրոցելով հալևի մեջ գլխավորաբար Քարեն Էփփեի դարած գործունեության մասին կրել եմ, որոշ ակնարկ մնալ ներելով իր նախկին գործունեության վրա։ Քարեն Էփփեի մասին արխիվային հսկայական նյութեր կան տարբեր դերերու մեջ, հատկապես գերմանական միսիոնարության կետրոնի մեջ, որոնք դագավին պետք է հայտերվին և ուսումնասիրվին ու հրադարակվին այդ միսիոնարուհին իր գործունեությամբ, իր անձով, իսկապես դիբար միսիոնարուհին եղած է և մերձավորով, որ արևելքի մեջ դարած իր գործունեությամբ, հատկապես հայանպաստ իր գործունեությամբ շարժած հետաքրքրությունը շատ ու շատ է։ Նա իրեն հայ էր համարում։ Անգասկաց Քարեն Էփփեն ինքը հայ կհամարեր, և հետաքրքրական է նշել, որ արևմուտքեն եկած միսիոնարները ընդհանրապես աշխատած են ավետարանական կամ կաթողիկե համայնքներու շրջակի ձեններ։ Քարեն Էփփեն ինքը լալով ավետարանական և մաս կազմելով գերմանական միսիոնարության իր գաբերը դեղույն վրա ուրֆայի մեջ լա, թե հետաքային Սիրիո մեջ, հատկապես Հալևի մեջ, հաստատած է միայն հայ առաքելական համայնքի հոգևոր բեդերուն հետ, և անոնց հետ համագործակցաբար դարած է որպա հավաքի, որպա խնամի և քաղտականները տեղավորելու սրբազան գործ։ Օրինակի համար, երբ որ Քարեն Էփփեն իր մանկա գանանց և անչապահասներու կետրոնը գահաստատի Հալևի Նորքյուր թաղամասին, այն ադեն Նորքյուր ըսվածը դափաստան մներ, անմարտապնակ առաջին գարույցը գլա իր կետրոնը, այնտեղ կփոխադրե իր որբերն ու որբևայրիները և պատճառ կհանդիսանա, որ ճիշտ կողքին կառուցվի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին և Քովի ազգային Սահակյան վարժարանը, որուն սաները մեծ ամաստությամբ իր որդուտներն էին, իր խնամքի ընդագավան, բայց ատկետուս նաև Հյուղավանի, Ներսիսյան վարժարանի և ուշ վարժարաններու դպրոցներուն սաներուն ինքը հատուկ կպասներ կհատկացին, որպես կրտաթոշան։ Այսինքն, մեկ խոսքով, Քարեն Էփփեն երևույթ մներ, որ գործած է մեր կյանքի մեջ 1903-ին մինչև իր մահը, գործած է Ուրֆայի մեջ և Հալևի մեջ։ Բայց երբ որ ես անձնապես Քարեն Էփփեի մասին կխոսիմ, կհիշեմ իր նախորդը, ամերիկացի բացառիկ միսիոնարուհինը, որ 1870-ական թվականներին եկավ արևելք և հսկայական գործ կատարեց Քեսաբի, Ադանայի, Ուրֆայի, այն թևի մեջ, և ինքն էր, որ 95-96 թվականներու Ուրֆայի ահավոր գոտորածներեն ետքը հաստատեց այնտեղ մեծ որբանոցը 300 որբերով։ Երբ որ Քարեն Էփփե դանիմարքայեն գտիմե Լեպսիուսի, որպեսի զինք նգադի ունենան միսիոնարական աշխատանքի մեջ, Լեպսիուսը գտելատրե, որ ամիջապես գափաստատե ամերիկյան միսիոնարության պատասխանատու միսիոնարուհին, որինա շատիկի է Քարեն Էփփեի գործունեությունը։
բազմաթիվ նմանություններ ունի իր նախորդինին։ Ուղիղ շարունակողն է։ Ուղիղ շարունակողն է մի շաթեքի գործունեության։ Հալևի մեջ դուք դահանտիպիկ դագավին այսօրվա սերունդին մեջ մեծ թիվով Քարեն անունը գրող հայուիներու։ Նարանցնահատուկ սեր ունեցած է ուրբացիներուն նկատմամբ։ Որովհետև իր կյանքը 1903 թվականին գաված է ուրբացիներուն։ Հենց այդտեղից սկսվեց։ Եվ ապրած է 15 ուրբայի մեջ, ականատես եղած ուրբայի հերոսական հերոսամարդին, այսինքն այդ օրերուն ինքը իր դան ներքնահարգին մեջ բարձրացած է բազմաթիվ փախստականներ, ապրած է մեծ շնչումներ։ Մղձավանջային օրերը չէին կարող չխաթարել նրա հոգեկանը, Քարեն Էփեի առողջությունը։ Երբեմն մթագնաց էր նայում աշխարհին, երբեմն վերագտնում էր իր կորովը ու սիրում էր երգել հեղափոխական այս երգը։ Իր Քարեն Էփե հայ գողգոթային և վերածնունդին հետ աշխատասիրության մեջ գրում է Հակոբ Չոլաքյանը։ Երբ ալեկոց ծովի վերա իմ մակույկը խորտակվի, ես պրպրադես ալյաս մեջը, դեռիմ հույսը չեմ կորցնի, բոլոր ուժով և համարձակ բազուկներս կարձակեմ, ես կմեռնեմ հայի նման, բայց իմ հույսը չեմ կորցնի, ես կմեռնեմ հայի նման, բայց իմ հույսը չեմ կորցնի։ Բոլոր աշակերտները ծագեպսակներով, ուշագան գազմով, գնորենով գերթային ասկային գերեզմանատուն, ուր գտնվի Քարեն Էփեի շիրիմը, որովհետև այն այնտեղ հողին հանձնվեցավ հայ և երեցական գարկերու համացան, ինչպես որ ինքը պապակած է։ Ճիշտ իր շիրմին գողքին տրված է մեր մեծ գրագետներեն մեկը, Հակոբ Օշագան։ Ամեն տարի մեր ջեմարանի աշակերտներու ուխտի օրն էր այդ օրը, գերթային հատուկ խոնարհեին Քարեն Էփեի հիշատակին առջև զարգեպսակներ գտնեին և անոր, և Օշագանի գերեզմանի վրա։ Եվ արտենսի Քարեն Էփեն ապրող շունչ էր Հալեբի մեջ։ Դարաբանքի ճանապարհին մեծ ծառայություն և ներդրում բերած են Օդարասկի միսիոներուհիներ, հանցինս Քարեն Էփե, և որոնց շնորհիվ է, որ մենք այսօր գաբրինք գենսունակ որպես հայ ազգի շարավիղ, որուն համար շնորհակալ ենք։ Այսօր Սուրիո դարածքի վրա արհավիրքը և ոսոխը գա, այնտեղ ուր գա ազգային Քարեն Էփե ջմարանը, այնտեղ ուր գա մարդասեր, հայասեր, փաղանքի, լուսավոր թեմքի Քարեն Էփեի նկատի ունիմ հիշատակը, միևնույնն է, գա նաև մեր երախտիքը, գա նաև մեր դեսիլքը, որ փյունիկի նման հառնող դեսիլք է, մեր սերունդին, մեր Քարեն Էփե ազգային ջեմարանի սերունդին, ինչպես նաև Քալիք սերունդներում։
Мария Якобсон. Мерзавори цавов апрох евас ми сирт, вор петке херавор даняиц путар арематян Хаястан. Хайкакан джартери масин барцрадзай нумер, жаманаки мамула. Хазарин харюр йот тваканин артен харбертумер, петке окнел хаватакиц ехбайрнерину куйрерин. Карч жаманакахатвацум на тирапетуме хайренин. Оракри арашин эджена граррели 1907 септембери 7-ин. Иск верчин эджа 1919 августоси 6-ин. На вакане харберти хаютян тегаханман у брнагахти. Мария Якобсона ир орагир гахтни эрпахум. Ев кянки гнов айн дурс берец Османян кайсрутян сахманнерից. Якобсони урагрутюна таркманвеле хайерен, апа харатараквел Бейрутум. Пиде анцматарнанг, те мартасираган инч хыска ашхаданг кадараце айс таньяци куйра миссионара Марио Якобсон. Парин ампохчаган имастов, ингзинг нуйна цуцадзе мер жоговурти ворперун хэц. Ханкставет пайманнера цикелов ир егрин, егадзе айстех, ем айнкан тжвар, чеселу хамар вохперкаган пайманнеру меч, хай ворпера хавакадзе, хнамадзе, сэр у куркуранг твадзе анонт. Ергишт анор хамар, мэр ворперун гоуме инк нега твадзе майр. Ворперун майр. Миайн 1919 тваканин Мария Якобсоно мерзавор аревельки американ напастаматуйц ашхатакицнери окнутямп хавакагреле 3600 хай ворпери. Иск 1919-22 тваканнерин, ворпези хай ворперин туркакан петакан ворпанотснерум чтегаворен, нра нахадзернутям, скасвуме 110,000 хай ворпери тарханума Османян кайсрутюниц депи Хунастан, Сирия, Либанан, Аревелян, Хаястан, Ев, Русастан. Мария Якобсони ануна хишелис мянкамиц паткерацнуменк тарчноц буин ворпаноца. Нра цанкутямп мец миссионерухун хугаркаворецин хэнц ир ворпаноци Бакум 1960 твакани априли 6-ин. Ев хима ерп тертуменк нра орагрутян эджера, хайтнавуменк нра кохкин, ев ерахтиков ласуменк жаманакнери меч артен уриш хайреникиц арзаганкох ир дзайна. Шокекарша джампайелав депи уриш хайреник. Хасанг харберт айн вайра, вор ес айткан пайпайелеи. Мартам свамечеинг, цанр дзмерэйнк унецел. Амен когм ахкатутюнер у тшварутюн. Сакайн инч урахутюнер инц хамар, линел айстех, окнел нранц, овкер окнутян петкунаин. Доктор Уорди хэт хасанг Диарбекир, Тигранакерт, асумен Христоси цанандиц араче каруцвел. Хэто еганг Урфаюм, сканчели ми кагак. Хэнц айстегэл Мария Якобсона теснуме туркерин, кырдерин, ев порцуме хамематэл хайери хэт. Парзапес гоген у авазак, грумена ир орагри эджерин. Ев апрумен ухаки анасуннери пес. Ми гишер ерп враннери так паркаце инг, мез нранг шржапатецин вочхарнеров у ухтеров, сакайнда артен соворакан ми тесаранер дарцел. Каревур шат вакаютюнерен парунакум Мария Якобсони орагри эджера. Хишенк ев айс хатваца.
Харберти у мезреи меч ксанит скарасун тарекан дгамартик зуракочи ейн янтарквел. Етенеранг тас норван тацкум чарзанагрвен пити гндакарвен. Караварутюна барнагравеле туркакан францакан германакан миссионеракан дпроцнера. Ев айн дпроцнера. Вортех утсунит харюр ашагерт хазивейн каруганун тегаворвел. Айжом хаззаравор зинорнер ирар враен хаваквел. Մեր սրտերը ցավում են, երբ հայերին բանակ են տանում։ Հապա մտածեցեք, ինչպես պիտի երիտասարդ քրիստոնյա մարդը ապրի հազարավոր անտաշ վայրի մարդկանց մեջ։ Մարիա Յակոբսոնը կենդանության օրոք արժանացավ բարձր պարգևների։ Սակայն հավատացած ենք, որ նմանների համար պարգևները չեն կարևոր։ Նմանները ծնվում են, որպեսզի հոգեկից ու կարեկից դառնան կողքինին։ Նմանների հիշատակը պարզապես սրբանում է նրանց մահից հետո ապրողների հոգիներում։ Միսյոներական բարեգործությունը սահմաններ չունի։ Ցեղասպանության տարիներին հայ ժողովրդի կողքին էր նաև նորվեգացի Բոդիլ Կատարինե Բյորնը։ Բարեգործական առաքելությամբ նա Օսմանյան կայսրություն է ուղարկվել 1905 թվականին։ Ականատես է եղել 1915 թվականի Մուշի կոտորածներին։ Նա անձամբ լուսանկարել և բազմաթիվ տեսարաններ է թողել սերունդներին։ Միաժամանակ կատարելով իր հուշատետրում գրառումներ, արժեքավոր վկայություններ։ Միսյոներ կանայք անձնական կյանք չունեցան, նրանց ընտանիքը հայոց Գողգոթայի հանգրվան որբանոցներն էին։ Շատերն անգամ չկարողացան արյան ու արցունքի երկրից հասնել ու մասնակցել իրենց հարազատների թաղման արարողության, սակայն երջանիկ էին, որ արաբական անապատներում, բեդվինների վրաններում հայտնաբերում և փրկում էին հայերին, մեկ կարմիր ոսկի վճարելով։ Բոլոր որբերը նրանց որդեգիրներն էին, սակայն մարդկայնորեն հասկանալի են և նման դրվագները միսյոներուհիների կենսագրության մեջ։ Հայտնի է, որ 1917 թվականին Բոդիլ Բյորնը որդեգրում է սպանդից փրկված Ռաֆայել անունով մի հայ տղայի։ Վերադառնալով Նորվեգիա կնքում է երեխային, նրան տալով մեծ մարդասեր Ֆրիտյոֆ Նանսենի անունը։ Ֆրիտյոֆ Ռաֆայելը նրա միակ զավակը, խորհրդանիշն էր միսյոներուհու հավատամքի, նրա տիեզերական բարության։ Բոդիլ Բյորնը 1922 թվականին արդեն Հայաստանում էր, Ալեքսանդրապոլում հիմնում է որբանոց։ Լուսախբյուր կոչվող այս որբանոցի որբերի համար նա Կատարինե մայրիկ էր։ Բոդիլ Կատարինե Բյորնի որբախնամ գործնեությունը կասեցվում է 1924 թվականին։ Նրա փոքրիկ որբանոցը լուծարվում է և որբերը տեղափոխվում են Ամերկոմի որբանոցներ։ Սակայն միևնույն է, մինչև 1935 թվականը Բոդիլ Բյորնը շարունակում է աշխատել Սիրիայի հայ գաղթօջախի որբախնամ հաստատություններում։ Բոդիլ Բյորնը վախճանվել է Նորվեգիայում։ Հեդվիգ Բյուլ, նա ազնվական ընտանիքի 4-րդ զավակն էր։ Ասում են Հաապսալու քաղաքի Արաբնյա ճեմափողոցում հաճախ էր լինում փոքրիկը և հետևում էր արևի ժամացույցի սլակներին ու փորձում էր գուշակել, թե ոնց կլինի իր կյանքը ժամանակի հավերժական հոլովույթի մեջ։
Նրանց տանը հավատաբանական քարոզ կարդացող շրջիկ պատվելիները հավատացնում էին ծնողներին, որ Տերը երկնային շնորհներով է օժտել Հեդվիգ Բյուլին, որ նա հատուկ առաքելություն ունի։ Այն իսկապես բացահայտվեց, երբ Բյուլը լսեց պատվելի քարոզիչի աղոթքը Գերմանիայի վարժարաններից մեկում։ Այնտեղ Նոյի հանգրվանած Արարատ լեռան ստորոտում մարդկային արյունն է հորձանք տալիս։ Պատվելին ականատես էր, թե ինչպես է նահատակվում քրիստոնյա անմեղ մի ժողովուրդ։ Աղոթենք, ասաց պատվելին, բայց չգոհանանք, հանգանակություն է հարկավոր, վարժուհիներ են պետք, խնամակալներ են պետք։ Հետո Հեդվիգ Բյուլը պետք է խոստովաներ, որ այդ խոսքերը լսելիս զգացել է, թե ինչպես է երկնային հրեշտակ իջնում իր ուսին, ապա երկու ձեռքերը մեկնել է առաջ ու բացականչել. «Պատվելի, ես կգնամ Հայաստան»։ 1911 թվականին նա Կիլիկիայում էր, Մարաշում բացված Բեյթել որբանոցում։ Կին միսիոներների կենսագրությունները իրենց հուշերի մեջ են, իրենց գրություններում, արխիվային փաստաթղթերում։ Բյուլի հուշերից։ Երբ 1915 թվականի զատիկին հայերին բաժին ընկավ այդ սարսափելի աղետը, իմ ականջներում հնչում էին հետևյալ բառերը. «Ուր է քո եղբայր Աբելը»։ Նրա արյան կանչը երկրից բողոքում է ինձ։ Այո, նրանք իմ քույրերն ու եղբայրներն էին, ովքեր հավաքվել էին մեր տիրոջ տանը, երբ վաղորոք նախապատրաստված կոտորածը հասավ Մարաշ քաղաքը։ Կանայք, տղամարդիկ, ծերեր, հաշմանդամ, կույր, հիվանդ օրեր շարունակ քայլում էին քարքարոտ կածաններով, այրող արևի տակ։ Նրանք քայլում էին լուր, նրանք արդեն նույնիսկ արցունքներ չունեին։ Ով կհաշվի մեռյալների մարմինները, որոնք ընկած են այդ մահվան ճանապարհի երկայնքով, առևանգված կամ կուրսված երեխաներին, որոնք լացով կանչում են իրենց մայրերին, առավոտյան ինձ արթնացրին կրակոցները, գերիներին պարանոցներից շղթայել էին իրար և գնդակահարում էին մեր տան հետևում։ Արդյոք իմ եղբայրները չեն առնաշաղախ մարմինների հույտում։ Պատերազմում պարտությունը և Թուրքիայից գերմանացիների հապճեպ հեռանալը բողոքականների միսիան լիովին անպաշտպան թողեց։ Երկրում տիրում էր անիշխանություն, թուրքերը շարունակում էին հայերի հալածանքները, իսկ գերմանացիներից հետո եկած անգլիացիները և ֆրանսիացիները չէին վերահսկում իրադրությունը։ Գերմանացի ուսուցիչները վտարվում էին երկրից։ Բյուլը որպես Էստոնիայի քաղաքացի միջև վերջ մնում էր Հարունիեյում, բայց 19 թվականի օգոստոսին կարգադրություն ստացավ անհապաղ հեռանալ երկրից և ստիպված հեռացավ։ Դա փաստացի աքսոր էր։ Բյուլը չէր կարող անտարբեր հեռանալ։ Միջագետքի անապատներում շարունակում էր մեռնել բնիկ մի ժողովուրդ։ Բյուլ մայրիկին վիճակված էր միջև վերջ մնալ իր սաների հետ։ 21 թվականին նա նորաստեղծ ֆրանսիական արևելյան առաքելություն միսիոներական կազմակերպության անդամ որպես նորից մեկնեց հայերի մոտ, այս անգամ դեպի աքսորավայր Հալեպ։ Բյուլը շտապեց ու կտրեց անապատը, աչքով տեսավ զարհուրելի տեսարաններ, հասավ հյուղակներին, որտեղ լսեց փրկվածների նվաղում ճիչը։ «Մեր փրկիչը ետ եկավ, մեզի հետ է, փառք քեզի Տեր»։ Բյուլ մայրիկը նրանց հետ էր, նրանցից մեկը, և անմիջապես նրա նախաձեռնությամբ բացվում է հիվանդանոց, որտեղ և աշխատում են Սիրիայի նշանավոր հայ բժիշկներ։ Այնուհետև, որպեսզի թեթևացնի հայ գաղթականների վիճակը, Հեդվիգ Բյուլը իր մարաշցի ծանոթների օգնությամբ հիմնում է ջուլհականոց և ձեռագործի արհեստանոց։ Այստեղ աշխատող 500 կանանց ձեռագործներն ու կարպետները վաճառվում են եվրոպական երկրներում, իսկ ստացված հասույթը տրվում է որպես աշխատավարձ։
Նախաձեռնությունների թվարկումը կարելի է շարունակել։ Ընդգծենք, որ 1947 թվականին աշխարհասփյուռահայության համար խորհրդային Հայաստան ներգաղթելու առիթ է ընձեռվում։ Բազմաթիվ սիրիահայեր, այդ թվում և Բյուլին հարազատ դարձած մարդիկ, հաստատվում են մայր հայրենիքում։ Միսիոներ Էստոնուհու բաղձանքն էր լինել իր որբերի կողքին նաև Հայաստանում, սակայն ներգաղթի կոմիտեն մերժում է նրա խնդրագիրը։ Եվ Բյուլ մայրիկը տասնամյակների ընթացքում հավաքած թղթածրարները արևելյան առաքելության կենտրոնական դիվան Ֆրանսիա ուղարկեց և փոքրիկ մի պայուսակով մեկնեց Գերմանիա ու հաստատվեց Վալ Վիմերսբախի միսիոներական ծերամացում։ Տարիներ անց, որպես հատուկ հյուր, նա վերադարձավ Սիրիա, Լիբանան և դարձավ մասնակիցը հայոց ցեղասպանության 50-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների։ Նա միջև կյանքի վերջին օրը մնաց Սուրբ գրքի հետ և պատմում են, որ շաբաթը երկու անգամ 90 անցկինը պայուսակը Սուրբ գիրք էր լցնում, ոտքով հասնում մոտակա Հայդենբերգ քաղաքի կայարանը, սպասում Անկարայի գնացքին, որ ընդամենը 5 րոպե էր կանգ առնում։ Արագ մոտենում էր ուղեղցիկներին և բաժանում Սուրբ գիրքը թուրք բանվորներին։ Նա հավատում էր, որ վաղ թե ուշ թուրքերը դարձի կգան, խղճի խայտ կզգան, կփորձեն փոխհատուցմամբ քավել իրենց մեղքերը, և ինքը մարաշ կվերադառնա, շուրջը կհավաքի աշխարհով մեկ սփռված սաներին, նրանց զավակներին ու թորներին, և կապրեն միասին։ Նրա նոթատետրը լի էր 44 երկրներում ապրող սաների հասցեներով։ Լեգենդի պես մի պատմություն կա այն մասին, որ Հեդվիգ Բյուլը մահվան մահճում մոռացել էր իր իմացած 6 լեզուները, և ծերանոցի զարմացած աշխատակիցների հետ հաղորդակցվում էր միայն իրեն հարազատ հայերենով։ Մեկ անգամ ևս, առավել քան հաստատելով, ես հայ եմ մտածում։ Նրա աչյունը հանգչում է ծերանոցի շիրմատանը։ Ականատեսները պատմում են, որ տապանաքարին մամրոտում է վերջին աղոթքը։ «Տեր իմ, Տեր իմ, դու գոնե ինձ մենակ մի թողնի»։ 2003 թվականին Բյուլ Մայրիկի գերեզմանից բերված հողը ամփոփվել է հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրի հուշապատի մեջ։ Ալմա Յոհանսոն, շվեդ կանանց միսիոներական շարժման անդամ Յոհանսոնը մեկն է նրանցից, ով որոշեց տիրոջ օրհնությամբ լինել քրիստոնյա ժողովրդի կողքին և ողջակիցվել արյան ու արցունքի երկրում։ Ընդամենը 21 տարեկան նա մխրճվեց աքսորյալ ժողովրդի պատմության մեջ ու Բոդիլ Բյուրնի հետ սատարեցին, ոգևորեցին, կարեկցեցին, փրկարար օղակ դարձան Կիլիկիայի հայության համար։ Նրանք ականատեսը դարձան Մուշի կոդորածի, իսկ Մուշն այդ ժամանակ ուներ 95,000 հայ բնակչություն և 300 հայկական շեն գյուղ կար Մուշի տարածքում։ Վերոհիշալ իրադարձություններից հետո մինչ օրս ես տանջվում եմ այն մտքից, թե ինչու ես այն ժամանակ տուն չվերադարձա բոլորի հետ, ինձ թողեցին գրեթե մենակ։ Ականատեսներն են պատմում, որ սարսափազդու բյուր տեսարանները նրա աչքերը դարձրել էին անարցունք, դեմքը տանջահար, հատկապես մեկը, երբ սպայի պատվի խոսքին հավատալով նրանք դուրս հանեցին ապաստարանից որբուկներին, և մնացյալը լռություն էր ու ողբ։
միս փոփանք ուներ Ալմա Յոհանսոնը, որ նրանք դաժանորեն սպանված որբերը Քրիստոսի մոտ են ու դրախտում։ Աստված իր ողորմությամբ մեզ շնորհել է ինչպես մոռանալու, այնպես էլ հիշելու կարողություն։ Մեզ տրված է գտհասրտություն մոռանալու դաժան հալածանքների ու հուսահատության ժամանակները, կամ գոնե տարիների ընթացքում ցավը մեղմանում է։ Այլապես մեզանից շատերն ինչպես պիտի կարողանային ուժ գտնել կյանքը շարունակելու համար։ Սակայն այժմ ես ուզում եմ, որպեսզի մեր հիշողությունը պահի մի ազգի տառապալից պատմության որոշ բեկորներ, պատմություն, որ գրված է արյունով ու արցունքով։ Դժվար կյանք, դժվար ճանապարհ, որ ձգվեց Շվեդիայից Կիլիկիա, Սասուն, Ստամբուլ, Հունաստան, անցավ արյունոտ Եփրատի ափերով, ամենուր բեկված հոգիներ, դժվարություն, որբություն։ Մենք պետք է սրբենք մարդկության ամոթը։ Այսօր հայերը սփռված են աշխարհով մեկ, անտուն վտարանդի մի ժողովուրդ, առանց գոյության իրավունքի։ Իսկ առջևում չկա ոչ մի լույս, ուրեմն եկեք բոլորս միասին հավաքենք աշխարհասփյուռ բեկորները և փորձենք փրկել նրանց, որպեսզի նրանց հավատը նավաբեկում չապրի, որպեսզի նրանք որպես թանկարժեք քարեր շարունակեն փայլել մեր երկնավոր տիրոջ թագին։ Խոստովանելով պահանջում է հայոց դանթեականը ապրած Ալմա Յոհանսոն միսիոներուհին։ Երբ մենք ընդունում էինք համահայկական հրճակագիրը, հրճակագրի խորհուրդներից մեկը երախտագիտություն հայտնել, երախտագիտություն հայտնել այն պետություններին, այն երկրներին, այն անհատներին, այն միսիոներներին, որոնք ամեն ինչ արեցին հայի վերջին կաթիլարյունը փրկելու համար, այն կաթիլարյունը, որ Անատոլի Ֆրանսը կը հրճակեր, որ եթե մի փոքրիկ կաթիլ էր մնա, միևնույն է հայը վերընձուխվելու է։ Եվ այստեղ խոնարհում և խնկարկում բոլոր միսիոներներին, բոլոր այն մարդկանց, որոնք իրենց հզոր, մեծ, անապ սիրտը դրեցին հայ ժողովրդի փրկության համար, ինչպես ասում են, մեծ խելքի առաջ խոնարհում եմ գլուխս, իսկ մեծ սրտի առաջ ծունկս։ Մենք կարող ենք շատ երկար խոսել միսիոներուհիների մասին, նաև խոնարհվել ցեղասպանության ժամանակ 3000 որբերի կյանքը փրկած Սյուզան Օրվիսի հիշատակին, և ոչ միայն նրա։ Միսիոներուհիները իրենց բարեգործական հետքն են թողել Արևմտյան Հայաստանում, Թիֆլիսում, Ալեքսանդրապոլում, Սիրիայում, Հունաստանում, և ինչ էլ պատմելու լինենք, կիսատ է լինելու ու անավարտ։ Միթե հնարավոր է հիմի բերել ապրումների քարտեզի գույները, որոնք արցունքով ու արյունով են շաղախված։ Երբ ամեն փրկված արդեն պատմություն է, տարագրյալի, աքսորականի, ապրող շարավիղների։ Նրանք ծնվել էին ըստ պատկերի և նմանությամբ, առարչական գործերի կոչված միսիոներները։ Կարեն Էփե, Մարիա Յակոբսոն, Բոդիլ Բյորն, Հեդվիգ Բյուլ, Ալմա Յոհանսոն։ Նրանք որևէ ակնկալիք չունեին հայ որբերին ձեռք մեկնելիս։ Նրանց վարքագրության էջերին, այո, չարչարանած մի ճանապարհ է, որով անցածները գիտեին, որ սա է իրենց կեցությունը, որ ամենայն ինչ ունայն է և բացարձակ արժեքը մերձավորին սիրելն է։ Այս լուսապսակի ներքո նրանք, այլաշխարային միսիոներները, 100 տարի անց էլ եկան ու խոնար շարվեցին որպես հիշողության պատ։ Իրենց հուշերով, գրքերով, փաստաթղթերով, լուսանկարներով, իրենց չմեռնող ոգիով,
Եկան ու մեր աչքի առաջ նորից խառնեցին մուխիրները անապատի։ Հայացած սրտով, հայի սրտով, եւ մոխրանալով աղոթք ու հույս շաղեցին օրերի մեջ մեր հանապազ, մեր դարում նոր ու նաիրական։